Լինոց Մինդայի սպորտ դպրոցում, ինչպես եւ տեղեկացրել են, շնորհավորեցին կարատեի Թբիլիսիում անցկացված առաջնության հաղթողներին։ Հիշեցնենք, առաջնության ներկացած 17 մարզիկներից 6-ը շրջան էին վերադարձել 3-րդ, 2-րդ ու առաջին տեղերով։ Լինոց Մինդայի կարատեի խմբակը ղեկավարությամբ Սամվել Դարպինյանի եւ Սերգեյ Սպրոնատի մեկնեցին Թբիլիսի մասնակցելու Հրաստանի առաջնության, որից հետո արդյունավետ մարզիկներին ձևավորվել Հրաստանի հավաքականի թիմը կարատեից և ներս հարկով մեզ հաղթանակով վերադարձան նրանք Լինոց Մինդայի շրջանը։ Մարզիկներից, 17 մարզիկներից գրավեցին 3 երրորդ տեղ, մի առաջին տեղ և 2 երկրորդ տեղ։ Դա շատ ողջունելի է, մենք ձեզանից ակնկալում ենք ավելին, երեք ճանասեր, երեք սպորտային հոգով և ձեր ազատ ժամանակը դրամադրեք սպորտի, ձեր առողջության և ձեր մտավոր ուշարակության մասին համար։ Շնորհակալություն։ Մենք Լինոց Մինդայի մարզադպրոցի ողջ կոլեկտիվը տնօրինությունը կանգնած է ձեր կողքին և միշտ ամեն ինչ կանի, որպեսզի դուք ավելին մտածեք սպորտի մասին և ավելին փորձեք կատարել։ Կիոկուշին մարզաձևում հմտանալու հնարավորություն մեր մարզիկներին տրվեց 3 տարի առաջ։ Լինոց Մինդայի սպորտ դպրոցի տնօրինի խոսքով այս 3 տարիների ընթացքում արդյունքն ակնհայտ է եղել։ Մեր երեխաները շրջան են բերել բազմաթիվ մրցանակներ։ Ու այստեղ տնօրինը շեշտեց մարզիչներ Սերգեյ Էքսպոյանի ու Սամվել Դարբինյանի դերը, ովքեր բացի երեխաներին կոփելուց հնարավորն են արել նրանց մարզաձևում հմտացնելու և առաջ տանելու համար։ Շատ ոգևորված եմ և ձեր աջակցություններով և տնօրենի ելույթով, որովհետև երբ որ մենք մեր հանրապետությունում Վրաստանում ունեցանք այդ ընտրովի տուրնիրը, ձեր ելքը դեպի մեծ սպորտ, իհարկե պիտի լինի ձեր ելքից, Վրաստանից, պարզ է, որովհետև դուք այստեղ պիտի առանց նրանց շտանջանքին կգրեք հավաքական թիմեր, մեկնեք մասնակցելու ձեր հասակի մրցումների Եվրոպայում և աշխարհում։ Մենք այդ հույսով ենք ձեր ծափահարում, այդ հույսով ենք շնորհավորել ձեր մարզիչներին, հիմա էլ ձեզ ենք շնորհավորում ու իհարկե շնորհակալ ենք և մեր մարզադպրոցին, որ ձեր նման ցաներունի և ձեր երկու մարզիչներին և բոլորի ծնողներին ու հարազատներին։ Ապրեք, աշխատեք, զբաղվեք, մարզվեք, դարձեք մեծ սպորտի իսկական մասնակիցներ ու զինվորներ, կետեր։ Աշոտ Ուստյանը, 3-րդ տեղ։ Լինոց Մինդայի մարզադպրոցի փոխտնօրեն Լավեն Մուրադյանը։ Ընդհանուր առմամբ շատ գոհացնում է այս մարզաձևը Լինոց Մինդայի շրջանում։ Ունեցել ենք բազմաթիվ հաջողություններ Հայաստանի Հանրապետությունում, ուղղակիորեն մենք չենք մասնակցել Վրաստանի առաջնությում, սա առաջին անգամն էր ու առաջին մեծ հաղթանակը։ Մարզիկներն իրենց հաջողությունների մասին հպարտությամբ ու մեծ ոգևորությամբ են պատմում։ Ինքնավստահ են, որովհետև առաջին անգամը չէ և ոչ էլ վերջին է լինում սպորտի ասպարեզում գրանցվող հաջողությունների, որովհետև պարապմունքների ընթացքում իրենց տրվել այն ամեն ինչ հարկավոր է մրցապայքարում ժամանակին ու ճիշտ կողմնորոշվելու համար։ Մարդին մենք մասնակցեցինք Վրաստանի առաջնությանը և ես գրավեցի առաջի տեղը, ես կրվեցի 4 հոգու հետ և գրավեցի առաջի տեղը, ես դրա համար շատ կոհեմ իմ մարզիչից, Սերգեյ Էքսպոյանից։ Մասնակցել եմ առաջնության, որից 2-ին տարել եմ, վերջինին տարվել եմ, ես ուրախ եմ իմ սենսեից, որ ինձ հասցրել այդ փուլերին։ Իսկ որտեղ ես զբաղեցրել։ Զբաղեցրել եմ 3-րդ տեղը։ Մարզիչ Սամվել Դարբինյանից մանրամասնորեն տեղեկանում ենք առաջնությանը մեր մարզիկների մասնակցության մասին։ Մենք ծիերի մարզիչներ մեծանգով ծառայության պետ, մենք ականատես եղանք այսազոր երեխաներին, որոնք էսօր Լինոց Մինդայի անունը բարձր պահեցին մեր մայրաքաղաք Թբիլիսիում։ Եվ հավատացնում եմ ձեզ բոլորին, բոլոր շրջանի սպորտասեր հասարակությանը, որ մենք ամեն ինչ պետք է անենք նորից ու նորից բարելավելու այս արդյունքները, նորից ու նորից լիգ չեմպիոնի տեղը տալով 10-ից 15 չեմպիոն։
Ինչի համար մեզ իմ խորին շնորհակալությունը միշտ առիթի դեպքում ես նշում եմ նրանց աշխատանքը տեսնելով, պարոն Սամվել Դարբինյանին և պարոն Սերգեյ Քսկուրյանին, մենք ընտրել ենք լավագույն մարզիչներին, ովքեր տալիս են նմանատիպ արդյունքներ։ Դա ողջունելի է, բոլորս պետք է երախտաբաթ լինենք նրանց սուրբ գործի համար, նրանց կատարած գործը մենք համարում ենք սուրբ։ Այդ իսկ պատճառով սիրելի մարզիկներ, նորից ու նորից շնորհավորում ենք և պետք է ասենք, որ Աշոտ Քսպոյանը և երկու լավ մարզիկներ ընդգրկվել են Վրաստանի հավաքականի անդամներին արդեն նրանք և Վրաստանի Կյոկուշինկայ կարատեի ֆեդերացիայի անունից նրանք առանց փողի պետք է ասեն, իրանց հաշվին պետք է մասնակցեն Եվրոպայի առաջնության։ Բերեք բոլորս ցանկանանք նրանց հաջողություն եվրոպական ասպարեզներում աշխարհի մակարդակով և ինչու չէ կարող եւ այս պորտեզը դառնա օլիմպիական մարզաձև և մինոս մինդային մարզիկները պաստացեն օլիմպիադային։ Շնորհակալություն և նորանոր բարձունքներ ձեզ։ Սիրելի Վրաստանի առաջնությանը, որտեղ մասնակցեցինք 11 հոգեվոր խմբով, շինկյուղ-շինկյուղ կարատեի առաջնություններ, որտեղ անում էին ադբորոշմի տուրներ և Եվրոպայի գնալու համար լավ առաջի տեղ, երկրորդ տեղ առնող երեխաներին ընդգրկում էին հավաքականի մեջ։ Ու մենք բավականին լավ հաջողություն ունեցանք, շատ դժվար մրցաշարեր, 5 գավաթ ունեցանք, 1 երկրորդ տեղ, առաջի տեղ նվաճեց Աշոտ Քսպոյանը, երկրորդ տեղերը նվաճեցին Ենոկ Բտոյանը, Ադամյան Սլավիկը և երրորդ տեղերը նվաճեցին Հակոբ Պետրոսյանը և Ուսյան Աշոտը, որը մեզ համար շատ մեծ ուրախություն էր, որովհետև շատ դժվար մրցում էր։ Մենք գնացինք ամսի 9-ին, այնտեղ արդեն դեր կշերք ժյուրի բողոքին արեցին, ամսի 10-ին մրցումները տեղ ունեցան։ Այս ամսի մարտի 25-ին գնալու ենք Երևան, էլ հրավերքը ստացել ենք Ոյամայի գավաթի առաջնության, որը շատ մեծ ծվելի նաև դժվար առաջնություն է, պատրաստվում ենք հիմա գնանք Երևան, մայրաքաղաք Հայաստանը, այնտեղ մասնակցենք Ոյամայի գավաթի առաջնությանը։ Հարգելի հեռուստադիտողներ, տեղեկացված է, որ առաջիկայում նույնպես մեր մարզիկներն ունեն մարզական միջոցառման հրավեր, ցանկանանք նրանց հաջող մասնակցություն ու հաղթանակով վերադարձ։